керум сибисе феми норучундери тогар комне хосапоге моден нигар Джамал Евсабина Байрамы. Այս տարի լրանում է Նախճվանի համաձայնագրի 15 ամյակը, որ օգտրվեց Թուրքական Պետությունների կազմակերպության հիմքը։ Այս ընթացքում մեր կազմակերպությունը անցել է զարգացման հաջող ուղի։ Այս մասին հայտարարել է նախագահ Իլհամ Ալիևը, ելույթ ունենալով Թուրքական Պետությունների կազմակերպության պետությունների ղեկավարների խորհրդի նիստում։ Նա նշել է, որ հուլիսին Շուշա քաղաքում պետությունների ղեկավարների առաջին ոչ պաշտոնական գագաթնաժողովի ժամանակ ստորագրված Ղարաբաղի հռչակագիրը նպաստում է համագործակցության էլ ավելի խորացմանը։ Ադրբեջանը կշարունակի ջանքեր գործադրել Թուրքական պետությունների կազմակերպության ամրապնդման ուղղությամբ, հայտարարել է Իլհամ Ալիևը։ Բիշկեքում կայացել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հանդիպումը։ Այս մասին տեղեկությունը զետեղված է Ադրբեջանի ղեկավարի պաշտոնական կայքում։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովը ելույթ է ունեցել Թուրքական Պետությունների կազմակերպության անդամ երկրների արտգործնախարարների խորհրդի նիստում, որն անցկացվում է Բիշկեքում, ինչպես հաղորդում է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը։ Իր ելույթում նախարարն անդրադարձել է կազմակերպության անդամ երկրների միջև համագործակցության հերանգարներին, տնտեսության, արևտրի, տրանսպորտի և հաղորդակցության, էներգետիկ անվտանգության, թվային տեխնոլոգիաների, մշակույթի և այլ ոլորտներում։ Բայրամովը խոսել է նաև Թուրքական Պետությունների կազմակերպության ամրապնդման հարցում Ադրբեջանի նախաձեռնությունների և տեսլականի, ինչպես նաև Բաքվում անցկացվելիք COP29 համաժողովի նախապատրաստման մասին, ասվում է գերադեսչության հաղորդագրության մեջ։ Նոյեմբերի 6-ը Ադրբեջանի հեռուստատեսության և ռադիոյի օրն է։ Սրտան շնորհավորում եմ հեռուստատեսության և ռադիոյի աշխատակիցների մասնագիտական Տոնի Արթիև։ Այս մասին իր սոցիալական ցանցում գրել է Ադրբեջանի նախագահի օգնական նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության բաժնի ղեկավար Հիքմետ Հաջեևը։ 1926 թվականի նոյեմբերի 6-ին Ադրբեջանում առաջին անգամ սկսվեց ռադիո հաղորդումների հեռարձակումը։ Բաքվի հեռուստատեսային ստուդիան առաջին անգամ եթեր դուրս եկավ 1956 թվականի փետրվարի 14-ին։ Մենք տեսնում ենք ռադիոալիքների քանակի աճ, վերջին շրջանում նոր հեռուստալիքների հայտ գալը և դադրական միտումը, ասվում է Հիքմետ Հաջեևի գրառման մեջ։ Ռուսաստանում Ադրբեջանի դեսպան Ռահման Մուստաֆայևը շնորհակալություն է հայտնել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին Բաքվի և Երևանի միջև խաղաղագործընթացին ռուսական կողմի ակտիվ աջակցության համար։ Ես կուզենայի իմ երախտագիտությունը հայտնել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին, որ ռուսական կողմից նման ակտիվ աջակցություն կա խաղաղագործընթացին։ Ես շնորհավորել եմ Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի դեսպան Գուրգեն Արսենյանին պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Ուստի մենք նրա հետ, այսպես ասած, կառուցողական հարաբերություններ կպահպանենք Մոսկվայում, ասել է դիվանագետը հավատարմագրերի հանձնման արարողության ժամանակ, որը հերարձակվել է առաջին ալիքով։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հավատարմագրերի հանձնման արարողության ժամանակ ասել է, որ Ռուսաստան ամեն ինչ անում է հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորելով Երևանի ու Բաքվի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Կլիմայի փոփոխության մասին ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայի կողմերի 29-րդ հստաշրջանի շրջանակում մեկնարկել է կրոնական առաջնորդների գլոբալ գագաթնաժողովի 2-րդ օրը։ Համաշխարհային կրոնները հանուն կանաչ մոլորակի կարգախոսի ներքո գագաթնաժողովի իր աշխատանքը շարունակում է լիակումար նիստով։ Միջոցառման արդյունքներով կընդունվի Բաքվի հռչակագիրը և համաշխարհային կրոնական առաջնորդների կոչը Բաքվում կայանալիք COP29-ի մասնակիցներին։ Գագաթնաժողովի մասնակիցները շնորհակալական նամակ կուղարկեն նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, ապա երկօրյա գագաթնաժողովը կավարտվի մամուլի ասուլիսով։ Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Շեյխուլ Իսլամ Ալաշուքյուր Փաշազադեն առաջարկել է ՄԱԿ-ի կլիմայի գագաթնաժողովի շրջանակներում կրոնական առաջնորդների մշտական խորհրդատվական խորհուրդ ստեղծել։ Այս առաջարկը նա արել է Բաքվում COP29-ի շրջանակներում համաշխարհային կրոնները հանուն կանաչ մոլորակի կրոնական առաջնորդների գլոբալ գագաթնաժողովում իր ելույթում։ Նա կոչ է արել բոլոր կրոնական առաջնորդներին աջակցել այս նախաձեռնությանը հանուն աշխարհի փրկության և ապագայի։ Մենք նաև աջակցում ենք COP-ի շրջանակներում ստեղծել մշտական կրոնական
պաշտոնական առաջնորդների խորհրդատվական խորհուրդ։ Կոպի նիստերի միջև ընկած ժամանակահատվածում խորհուրդը կարող է իրականացնել հանրային նշանակության արտոնավետ ծրագրեր, անցկացնել կրթական միջոցառումներ, կրոնի և բնապահպանական էթիկայի թեմայով և պատրաստել համապատասխան գրականություն, ասել է նա։ Ռումինո-ամերիկյան համալսարանը Ռումինիայի առաջատար համալսարաններից մեկը, որտեղ սովորում է 5000 ուսանող, կազմակերպել է կլոր սեղան, կոպ 29 նախաձեռնությունների մարտահրավերներ հանուն կանաչ ապագայի ադրբեջանի նախագահության ներքո թեմայով։ Միջոցառումը կազմակերպել են Ռումինիայի ադրբեջանի դեսպանատունը և Ռումինո-ամերիկյան համալսարանը։ Միջոցառմանը մասնակցել են համալսարանի ղեկավարությունը, Ռումինիայի ուղային կենտրոնների ներկայացուցիչներ, համալսարանում սովորող օտար երկրի և տեղացի ուսանողներ։ Համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Կոստել Նեգրիչևան նշել է համալսարանում տեղ ունեցող միջոցառման կարևորությունը, որը նվիրված է կոպ 29-ում ադրբեջանի նախագահությանը։ Նա ընդգծել է ակադեմիական համայնքի և պետական կառույցների միջև երկխոսության կարևորությունը, ինչպես նաև խոսել շրջակա միջավայրի պաշտպանության և կլիմայի փոփոխության դեմ պայքարին նվիրված գիտական նախագծերում համալսարանի մասնակցության մասին։ Ադրբեջանի ավտոմոբիլային ճանապարհային պետական գործակալությունը սկսել է թերթեր աղդերի ավտոճանապարհի շինարարությունը։ Ինչպես հայտնել են պետական գործակալությունից, նախագծով ճանապարհի երկարությունը կկազմի 24.2 կմ, իսկ լայնությունը 15 մ։ Երկշրջան ճանապարհը համապատասխանում է երկրորդ տեխնիկական կատեգորիային։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասում է փոփոխական անպամատություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ։ Սակայն գիշերը և երեկոյան թերակղզը որոշ հատվածներում կդիտվի կարճատև անձրև։ Քամին հյուսիսարևմտյան օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 6-8, ցերեկը 11-14 աստիճան տաքություն։ Ադրբեջանի որոշ մարզերում կդիտվի անձրևոտ եղանակ։ Լեռնային շրջաններում տեղումները կլինեն ձյան-տեսքով։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 4-8, ցերեկը 10-15 աստիճան տաքություն։ Լեռնային գիշերը 0-5 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան ցուրտ, մինչև 2 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալույում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 8-13, Աղդամում, Ֆիզուլիում 11-17, Ջեբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 12-17, Լաչինում և Քելբաջարում 3 աստիճան ցրտից մինչև 11 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM